Արդյոք տեղյակ եք Պրոբացիոն ծառայության մասին։ Ոչ։ Այո։ Ճիշտ ասած չէ։ Ոչ։ Ոչ։ Չէ։ Թեթևակի։ Չէ։ Կողմ եք, որ հանցագործության համար դատապարտվածները պատիժը կրեն ազատության մեջ։ Նա հանցագործություն։ Որոշ դեպքերում դա արդարացնում ատվյալ տեսակը իրեն։ Ոչ։ Ոչ, կողմ չեմ։ Նայած ինչ հանցագործության համար։ Ես դրետ եմ ասում, նայած ինչ դա հոդված ու ադատված, ինչի համար ադատված։ Միանշանակ ոչ։ Եթե ինքը մեղավոր է, իմ կարծիքով պիտի պատիժ կրի։ Ոչ։ Ըստ ձեզ մեր բանտերում մարդիկ ուղղում են, թե հակառակը։ Կարծում եմ ոչ, չեն ուղղում։ Դա ընդհանրապես ազատազրկման ձևով պատժամիջոց է, որպես տեսակ ընտրվում է հենց կարևորը ուղղման նպատակը, և երկրորդը դա հասարակությունից տվյալ շրջանում անձի իզոլացիան, այսինքն առանձնացումը, հաշվի առնելով հանրային վտանգավորության աստիճանը։ Ըստիս ոչ։ Ավելի շատ ուղղմերը չլինում։ Ինչ թվում է մարդուց է կախված, եթե բանտը դիարկը ես։ Իմ կարծիքով հակառակ։ Տեղյակ չեմ բանտերում տիրող իրավիճակից, ուստի չեմ կարող ասեմ արժանի պատիժ կրում են թե ոչ։ Չեմ կարող այդ հարցը պատասխանեմ։ Չէ, համամիտ եմ, որ ուղղվում եմ ամեն դեպքում, շատ մարդիկ գնում են այնտեղ, այնտեղ դարձում են իրենց համար հանգստյան գոտի, երկրորդ անգամ էլ ասում են, ինչ որ հանցագործություն անեմ, գնամ, իմ համար պարկեմ, ուտեմ, քնեմ, ապրեմ, կյանքս սխի, աշխատեմ, այստեղ ծանր, աշխատավարձը քիչ։ Իմ կարծիքով սա է, շատերի մոտ էլի, ոչ բոլորի։ Հստահում եք կառավարությանը, որը կստեղծի արդյունավետ գործող պրոբացիոն ծառայություն։ Եթե կառավարությունը պիտի վստահենք, եթե կառավարություն չի, իմաց չունի վստահելը։ Հուսանք։ Դե բոլոր միջոցառումները ձեռնարկվում են եվրոպական տարբեր երկրներում, գրեթե բոլոր երկրներում այդ համակարգը գործում է պրոբացիոն ծառայության, եւ փորձեր է կատարում նաեւ Հայաստանը ներդնել ուսումնասիրելով միջազգային փորձը։ Հույս ունեմ։ Այսօրվա դրությամբ ոչ։ Երևի ոչ։ Եթե ազնիվ, ապա ոչ։ Մեր կառավարության ընդհանրապես չեմ վստահում։ Չեմ կարող։ Չէ, չեմ ասի, չգիտեմ։ Երևի չէ ավելի շատ։ Ինչ անել, որ մեր երկրում նվազեն հանցագործությունները։ Չգիտեմ, քիչ երևի ավելի խիստ լինել։ Դա հանցագործությունների նվազման համար առավել կարևոր է դրանց կանխարգելումը։ Բացատրական աշխատանքներ է պետք տանել։ Առաջինը այդ։ Աշխատատեղ ստեղծել։ Ավելի խիստ պատիժ կրեն հանցագործները։ Օրենքները պետք է նորմալ գործ։ Աշխատանքանում չի վարձատրվում, որ մարդը կարողանա, ասենք իր ամսական հոգսերը հոգա։ Հանցագործությունները դրանից էլ է գալիս։ Լավ երկրում պիտի ապրենք, տնտեսապես լավ լինենք, մի քիչ իրավիճակը լավանա, ժողովուրդը ավելի սիրով լինի իր հետ, լավ կլինի իմ կարծիքով։